Vardır zeliye ve hamer, usut işler, zanavunlar. Այս անգամ ևս դասակ սկսենք զրույց հանելուկով։ Այսօրվա զրույց հանելուկը մի վաճառականի մասին է, որը խորամանկություն է բանեցնում։ Այժմ կտեսնենք, թե ինչպիսի խորամանկություն։ Ձեր էկրանի վրա երևում է տեքստը, դուք կարող եք կարդալ, կարող եք դադար տալ հաղորդմանը և կարդալ ուշադիր։ Ես մի երկու խոսքով ներկայացնեմ, որ վաճառականները ժամանակին, երբ որ մեկնում էին ճամփորդության, ապրանքներ բերելու ուրիշ երկրներից, դիմում էին ծովերի աստված, ծովերի արքա Նեպտունի, որ նա բարեհաջող ելք ապահովի։ Եվ վաճառականներից մեկը ասում է, եթե ես բարեհաջող կարողանամ գնալ և վերադառնալ, ապա քեզ համար արձան կկանգնեցնեմ ոսկե ձույր երաժանին ձեռքին։ Գնում է, բարեհաջող վերադառնում է և պիտի իր խոսքը կատարի բնականաբար, բայց քանի որ ոսկե ձույլ արձան կանգնեցնելը բավական թանկ կլիներ, իսկ ինքը ուզում է, որ ինչքան հնարավոր է էժան անի, բայց քանի որ խոսք էր տվել, ապա պետք է այդ խոսքը ինքը պահեր և տված խոստումը կատարեր։ Նա կարողանում է գտնել մի եղանակ, որ համ իր խոսքը պահի, համ կարողանա Նեպտունին տված խոստումը կատարել, համ էլ էժան լինի։ Ինչպես է նա կարողանում դա անել։ Այ, դուք ձեր էկրանին տեսնում եք տեքստը, կարող եք պահուզատալ, դադար տալ, կարդալ, ուշադիր, անպայման ուշադիր կարդացեք, որովհետև եթե ուշադիր կարդաք, անպայման լուծումը դուք կգտնեք, չեմ կասկածում։ Հաջորդ խնդիրը ժողովրդական հանելուկ է։ Այս անգամ ևս կներկայացնենք մի ժողովրդական հանելուկ, դուք գիտեք, թե գեղարվեստական ինչպիսի շատ գեղարվեստական շատ լավ պատկերներով է հանելուկը համեմված, քողարկված են առարկայի էական հատկանիշները, և դուք պետք է այդ դիմակները, այդ քողարկումները բացահայտեք և գտնեք հանելուկի պատասխանը։ Ինչն է, ինչ է։ Միսը ներսում է, ոսկորը դրսում։ Դե այստեղ բնականաբար հնարավոր են մի քանի պատասխան, ես մի երկու պատասխանը կբացառեմ, որ դուք գնաք դեպի այն պատասխանը, ինչը որ ակնկալում է ժողովրդական հանելուկը։ Առաջին պատասխանը, որ մարդու մտքով անցնում է, կրյան է, որի պատյանը ոսկորը դրսում է, բայց կրյան չէ, կրյան բացառում է, նաև խխունջը, խխունջը իր դարձյալ պատյանի մեջ են մտնում և ոսկորը դրսում է, միսը ներսում, այդ երկուսը բացառենք և փորձենք գտնել երրորդ, որևէ մի պատասխան, որը կբավարարի համելուկի պահանջներին։ Դարձյալ պետք է որակական մի թռիչք կատարեք, մտքի թռիչք կատարեք, ստեղծարար մտածողություն ցույց տաք և գտնեք անսովոր ճանապարհ խնդիրը լուծելու համար։ Հաջորդ խնդիրը ներկայացված է մի նախադասություն, Գևորգը նետվեց դուրս առանց կոշիկների։ Դուք պիտի գտնեք, թե այս նախադասությունը ինչպես է կազմվել, ինչ օրինաչափություն է թաքցնում իր մեջ, և այդ օրինաչափությունը գտնելուց հետո գտնեք, թե նա այդ օրինաչափությամբ ինչ բառ է թաքցրել իր մեջ, որը տրված բառերից մեկի հոմանիշն է, մեկի ընկերն է, մեկի բարեկամն է ճակերտներում։ Գտնելուց հետո արդեն խնդիրը բաց կլինի։ Հաջորդը ուզում եմ ներկայացնել մի խնդուկ։ Հիշում եք, որ մենք խնդուկներին շատ ենք հանրադարձել, շատ ենք զվարթացել խնդուկներով աշխատելիս, և ինչու են խնդուկ ներկայացնում այս անգամ, որովհետև նախ կարոտել են խնդուկներին, մենք շատ էինք զվարթանում դասի ժամանակ խնդուկներով, և միաժամանակ ի վերջո խնդուկը անսպասելու լուծումով ինչ-որ պատմություն է զվարթ։ Այդ անսպասելի լուծում, անսովոր լուծումը դուք պիտի գտնեք։ Ինչպես կարդում եք դարձյալ էկրանին, մեկը դիմում է բժշկին, բժիշկ ջան, անքնություն ունեմ, ինչ անեմ։ Իսկ դուք երբ պարկում եք, հաշվեք մինչև երեքը, ասում է բժիշկը։ Մինչև երեքը, այդքան քիչ,
ինչ է պատասխանում բժիշկը։ Այ դուք պիտի բժշկի փոխարը պատասխանեք, որը լինի ծիծաղելի, որը լինի զվարթ։ Հիշում եք, ես ձեզ պատմել եմ, որ դասարաններից մեկում, երբ որ մի խնդուկ ներկայացրի, իսկ խնդուկը սա էր, որ փոքրիկ տղան հոր հետ դնում է գազանանոց։ Մոտենալով ընձուղտի վանդակին, երեխան զարմանում է եւ հարցնում հորը. Հայրիկ, ընձուղտի վիզը ինչու է այսքան երկար։ Այսքան ասելուց հետո ես դիտում եմ երեխաներին, ինչ է պատասխանում հայրիկը։ Երեխաները տարբեր պատասխաններ են տալիս, բնականաբար ուրախ պատասխաններ, զվարթ պատասխաններ, մի մասը ճիշտ պատասխան է տալիս, որովհետեւ վիզը երկար է, որ նա ծառերի վերևի տերևները ուտի, մի մասը որ պաշտպանվելու համար է, մի մասը գեղեցկության համար է, բայց երեխաներից մեկը մի աղջիկ ասաց, ինձ թվում է, որ ընձուղտի մայրիկը փոքր տարիքում այդ ընձուղտիկին շատ է երկարավզիկ արել, այդ պատճառով էլ նրա վիզը երկարել է։ Տեսնում եք, ինչպեսի հրաշալի պատասխան տվեց մեր չորրորդ դասարանցին։ Իսկ իրական խնդուկի պատասխան այսպիսին էր, հայրիկը պատասխանում է, ընձուղտի վիզը երկար է, որովհետև ընձուղտի գլուխը նրա մարմնից հեռու է։ Եվ այսպես սպասում եմ այս խնդուկի համար անսպասելի, սրամի, զվարճալի պատասխանների։ Հաջորդ առաջադրանքում դուք տեսնում եք երեք նկար, ուղտ, պարուհի և կամուրջ, այդ երեք պատկերներով պատկերված է մի առած, դուք պետք է գտնեք, թե ինչ առած է պատկերված այդ երեք նկարներով։ Խնդիրը հեշտ է, անպայման դուք կմտաբերեք և կարողանաք ճիշտ ներկայացնել առածը։ Նկարելուկների աշխարհը մտնենք, ձեզ համար ճանաչ աշխարհ է արդեն, դուք լավ գիտեք արդեն նկարելուկներ կազմելու եղանակները և կարդալու եղանակները։ Այստեղ մի հուշում անեմ ձեզ, որ դուք ուշադիր եթե նայեք, կտեսնեք, որ նկարելուկի մեջ տառերի մի մասը հաստ է գրված, մի մասը բարակ է գրված, մի մասը սովորական։ Այ դա հուշում է, որը կարող է շատ օգտակար լինել, որ նկարելուկը դուք ճիշտ լուծեք։ Իսկ այստեղ պատկերված է, գրված է նկարելուկի միջոցով, գրված է 6 բառանի մի նախադասություն։ Եվ վերջինը, այստեղ դուք մի պատմություն եք տեսնում, այդ փոքրիկ պատմությունը գրել եմ օգտագործելով 12 գրաշրջումներ։ Ինչ է գրաշրջումը, դուք հիշում եք, որ բարի բոլոր տարերով հնարավոր է կազմել այլ բար, օրինակ, նամակ բարով կարող եք կազմել մական բարը, վագր բարից բարի բոլոր տարերով հնարավոր է կազմել վարգ բարը, եւ այլն, այսպիսի բարը դուք շատ գիտեք եւ այդ մասին մենք բավական զրուցել ենք։ Այստեղ այս պատմության մեջ, ինչպես ասացի, 12 գրաշրջում եմ օգտագործել եւ մի հետաքրքիր պատմություն է ստացվել։ Հիմա դուք այդ գրաշրջումները պետք է փոխեք իրական բարերով, որոնք դարձալ գրաշրջումները եւ ստանալ պատմությունը։ Եվ բոլոր պատասխանները կարող եք իհարկե գրավոր ներկայացնել իմ էլեկտրոնային հասցեին, որը դուք տեսնում եք ձեր էկրաններին։ Հաջողություն եմ մաղթում, շնորհակալ եմ, որ ուշադիր լսեցիք, և ցտեսություն։